Նինոցմին դայի մունիցիպալտետում կոնկրետ Սատխայի մարզադաշտում ընթանում են ֆուտբոլային խաղեր։ Առաջնությունը կազմակերպելու անցկացում է ֆուտբոլի զարգացման հիմնադրամի ու ֆուտբոլասերների լիգայի նախաձեռնությամբ։ Չեն վատարել Նինոցմինիս մունիցիպալիտետի աղնիշուն մունիցիպալ ուտորնից մոգվալութը թասիքույա, իղերս մունիցիպալիտետի դան շվիդի գունդի մոնացիլ է ոպաս, սեղա դղես ուկե արի պիրվելի թամաշեպի, դազաբուլի որդապ ձոլա արիս, արգած գամոյի կորեպես որիվե գունդի, ամի շեմդեք իդե թամաշեպի էր, ատկանումդա շեմդեքի տուրի արիս 25 մայիս, ալբած ծավարավոտ ամստադինոզի չատարդեպա, դա բոլոս պինալի գվաքս Նինոցմինիս մունիցիպալիտետի իրվել իյունիս, բավշտը դացույս դղես։ Հաչեղ էպա տուրնիս մաս ատարև Սակարտոլոս Սամուկովով պեղգուրդիս ասոցիացիա, Սակարտոլոս պեղգուրդիս պեդերացիասա դա բեորի նիչի երի պեղբուրտելի աղմովաչին էտ, բեորի սոպլեմի գամոցոցտա պեղբուրտիս մի էր, պեղբուրտիս խրիվ, դա մոգրետ սուրուլիատվույ գաղգզելու թամաշիրը, չէ հեմ մունացի լեպս ռավոտենում աս պտել Սակարտուլոշի շարշանի միղեպս ունացիլովաս Սամցխի ճավախեջի ախակալակիս էրտի գունդի, չեմպիոնի գունդի, ասպինձիս որի գունդի, ասպինձա ծխրա գունդի խավտը դա ախալցիխիս էրտի գունդի, սարդը ճամշի եկուսի գունդի է, ես են իտամաշեպ են շինդա գարես պրինցիպիտ, լիգիս պրինցիպիտ է, շենտեք լիգի չեմպիոնի ուկ է պինալ ուր դասկույն թետապզեմ է իղես, մոնացի լովաս Սակարտոլոս թասիս գատամաշեպաշի, շարշան Նինոց մինդաց իղեր դա մոնացի ուսուկ է դասկունինթի ետապի, արից հատքոնդը Սակարտոլոս թասիս պինալի, սաց խոյլա ռեգիոնի իղես մոնացի լեղոբաս, դա գամարջոբուլի գունդի ուկ է Սակարտոլոդան իրոլատ մի իղես մոնացի լեղոբաս Եվրոպիս լիգի Մենք մասնակցում ենք ընկերական սիրողական ֆուտբոլի, ներկայացնում ենք խաղամակյուղը, խաղալու ենք մեծ խանչալի գյուղի հետ, թիմի կազմը նորմալ է, պատրաստվել ենք նորմալ, հուսեր ունենք, որ լավ տեղեր կգրավենք և կհատնվենք եզրափակչում։ Նինոց Մինդայի շրջանում խաղերին մասնակցում են 7 թիմեր, մեր նկարահանման պահին խաղադաշտում հեշտիայի ու սպասովկայի թիմերն էին գնդակին լավ տիրապետող խաղացողներ ու լարված անզիջում պայքար։ Սա ոչ միայն մեր, այլև ներկա ֆուտբոլասերների կարծիքներ։ Մեր շրջանից 7 թիմ է մասնակցում, մի թիմը հրաժարվեց մասնակցությունից, երևի տարածքի ամենաթվով շատ թիմեր մասնակցում են հենց մեր մունիցիպալիտետում, օրինակ ախալքալակում ընդամենը 4 թիմ է։ Սա մասսայական ֆուտբոլի զարգացման համար է արվել մի քանի տարի առաջ և կոչվում է Վրաստանում խաղում ենք ֆուտբոլ։ Սա արել է ուրեմն ֆուտբոլի զարգացման ուրեմն հիմնադրամը և ֆուտբոլասերների լիգան Վրաստանի, իհարկե ֆեդերացիաների գլխավորությամբ, ռեգիոնալ, հանրապետական։ Ուղված է այն բանին, որ Վրաստանը, որը երևելի երկիր էր ֆուտբոլի գծով տասնամյակներ առաջ, կամաց-կամաց վերածնի ֆուտբոլի ունեցած իր հարկը, հեղինակությունը, որն էր 60-70-80-ական թվականների։ Անցկացնում է ֆեդերացիան, սիրողական ֆուտբոլ են, թիմերը հավաքվում են, ամեն ինչ արվում է, ուրեմն իրենց կողմից նվիրում են գնդակներ, հաճախ նաև կարող են մարզահակուստներ նվիրել հաղթողներին, առաջի տուրն է այսօր, առաջի խաղերն են, որոշեցինք այս տարի Սատխայի դաշտում անել, եկել են ուրեմն ֆեդերացիայի ներկայացուցիչներ, դատավորական կազմը լրիվությամբ իրենցն է, մենք պարզապես աջակցում ենք փաստաթղթերի պատրաստման, թիմերի կոմպլեկտավորման հարցում, մնացած ամեն ինչ անում են իրենք, բավական օգտակար խաղեր են,
բավական հետաքրքրություն առաջացնող խաղեր են, կարծում եմ, որ այս հենց այս պահից, երբ որ արդեն Սպասովկայի նորաստեղծ թիմն է խաղում Էշտիայի թիմի հետ, զգացվում է, որ մարտական ոգի կա, ուժ կա, և տա աստված, որ արդեն 25-ին մենք, երբ որ կիսա ֆինալ կլնի արդեն, կիսա եզրափակիչ փուլում, կիմանանք, թե մեր լավագույն թիմերը որոնք են և ով դուրս կգա հաղթող մեր մունիցիպալիտետը։ Լավը եւ սպորտաձևերի, օրինակ ֆուտբոլի զարգացմանը, բացի շրջանի սպորտային ծառայությունից, անհրաժեշտությունը դարձնում նաեւ ֆեդերացիան ոլորտի մասնագետներով։ Դա հարկավոր է, որովհետեւ մերոնց խաղային մակարդակն արդեն երկրի ընդհանուր մասշտաբով կլինի տեսանելի։